3 harç, 4 harç. Խնդրում եմ հաստատել օրակարգը, ովքեր են կողմ, դեմ, ձերմբաչկա. Օրակարգի առաջին հարցը հանձնաժողովի նախագահի տեղակալի ընտրություն. Ասեմ ձեզ, որ Հայաստան Դաշինքը ներկայացրել է 8-րդ անգամ պարոն Ղազինյանի ինտեգրացիոնը եւ քնտրեի, որպեսզի Հայաստան Դաշինքի ներկայացիչը ներկայացնի պարոն Ղազինյանին, շարժվենք նույն ընթացակարգով։ Դուք եք ներկայացնում։ Ես խնդրեմ։ Հայաստան Դաշինքը գիտ գրությամբ ազգային ժողովի հանձնաժողովի նախագահի տեղակալի համար ներկայացրել է Արթուր Ղազինյանի տեղնությունը։ Արթուր Ղազինյանին արդեն ներկայացրել են, կենսագրականը ներկայացրել են, կարծում եմ ներկայացնելու կարիք չկա։ Անցնող տարբեր նիստերում Արթուր Ղազինյանը առիթ է ունեցել և ներկայացնելու իր տեսլականը հանձնաժողովի նախագահի տեղակալի աշխատանքների համար և պատասխանել բազմաթիվ հարցերի, կարծում եմ հարցերն էլ արդեն սպառված են։ Այս հարցը շարունակում է մնալ, այսպես ասեմ, թնջուկային ամեն նիստից նիստ տեղափոխվելով։ Կուզենք արձանագրել մի բան, որը անցնող նիստերին բազմաթիվ անգամներ և հրապարակային առիթ ունեցել ենք ասելու։ Ազգային ժողովի հանձնաժողովի նախագահի տեղակալի առաջադրման իրավունքը դեռ տարիներ առաջ օրենսդրական կարգավորումներով մի շարք հանձնաժողովների նախագահների տեղակալներ, ինչպես նաև ազգային ժողովի նախագահի տեղակալի վերապահված է եղել ընդդիմությանը և այդ ժամանակ նաև ընդդիմության պնդումներով, ջանքերով է, որ այդ դրույթը ընդգրկվել է և սահմանադրությունում, և ազգային ժողովի կանոնակարգ օրենքում, ի նկատի ունենալով, որ ընդդիմությունը հնարավորություն է ստանում տվյալ դեպքում իր որոշմամբ, իր նախաձեռնությամբ, իր պատկերացումներով առաջադրել հանձնաժողովի նախագահի խորհրդարանի նախագահի տեղակալի պաշտոնում իր նախընտրած, իր ճիշտ համարած թեկնածուին, և վստահ եմ, որ ընդդիմության շարքերում բոլոր պատգամավորներն էլ կարող են լինել թեկնածու, տվյալ դեպքում Հայաստան Դաշինքի նախընտրությունը եղել է Արթուր Ղազինյանի, և ամեն անգամ այս հարցը դկդկելով ուղղակի և հանրության աչքի առաջ, և նաև ազգային ժողովի հանձնաժողովի աշխատանքներում միշտ խնդիր է հարուցում, ես կարծում եմ, որ ժամանակն է այս էջը փակել, կարծում եմ, որ իշխող խմբակցության պատգամավորները կարող են պարբերաբար տարբեր պատճառաբանություններ բերել, բայց մի հարց հստակ է, իշխող խմբակցությունը չի կարող Հայաստան Դաշինքի տեղը որոշում կայացնել, չի կարող պարտադրել իր որոշումը, և ի սկզբանե հենց դրա համար էր, որ օրենսդրական կարգավորումով ընդդիմությանը վերապահում են որոշակի տեղեր, որպեսզի իշխանության մեջ փոքրի շատ է հակակշռելիություն լինի։ Եվ այսքանով խոսքս ավարտեմ, մնացյալ արդեն իշխող խմբակցության որոշելիքն է, մեզ համար շատ ավելի կարևոր է այս նիստում հաջորդ հարցերը և զինվորական ծառայության զինծառայողների կարգավիճակի մասին, հատկապես պետական սահմանի մասին օրենքում փոփոխություն կատարելու, և հատկապես որ պաշտպանության նախարարի տեղակալը այստեղ է, կարծում եմ մեր գործընկերները բազմաթիվ հարցեր ունեն տալու, որովհետև անցնող մեկ ամսից ավել… Պարոն Մարկյան, մենք անելու ենք դա։ Հա, մի Մարկյան, խոսքս վերջացնում։ Մեկ ամսից ավել ընդդիմությունը տարբեր ձևաչափերով փորձ է արել այսօր երկրի անվտանգության համար լուրջ սպառնալիքներ հանդիսացող տարբեր հարցերի շուրջ քննարկումներ արել ազգային ժողովում, նույն պաշտպանության նախարարության, նույն գլխավոր շտաբի, ազգային անվտանգության ծառայության և այլ գերատեսչությունների ներկայացուցիչների մասնակցությամբ ազգային ժողովի ղեկավարությունը հակառակ որ սկզբից քայլեր ձեռնարկեց, սակայն անգործություն դրսևորեց և մինչև հիմա խորհրդարանում առաջինը չեղան քննարկումներ, երկու անգամ ընդդիմությունը նախաձեռնեց արդեն ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նիստ, որը հանձնաժողովի նախագահի տարբեր արհեստական պատճառաբանություններով կրկին չեղավ,
Եվ ամեն դեպքում տեղեկացնեմ, որ հիմա արդեն Հայաստան Դաշինքը եւ Պատիմ ունեմը միացել են, նախաձեռնել է արդեն համանդրության օրենքներով իրեն վերապահված իրավունքից օգտվել եւ հատուկ նիստրավիրել ազգային ժողովում, որպեսի բազմաթիվ հարցերի պատասխաններ տրվի, որպեսի հայ քաղաքացին հասկանա իր երկրի վիճակը ինչպես է, իր երկրի սահմանների պաշտպանվածությունը ինչպիսին է, որպեսի պատգամավորի տարբեր գործիչների ահազանգերը Հայաստանի սահմաններում հենակետերի փոփոխության երկարաշխման Մարգարյան, մենք օրակարգի հարցին չէ, դուք հիմա շեղվում եք եւ ասում եք Պարոն Քոչարյան, խնդրում եմ ժամանակը ձեր սպառվելա, ինձ ասեք քանի րոպե ես երկու րոպե ավարտեք Եվ որպեսի քաղաքացին իմանա եւ ոչ թե ազգային ամբողջական ծառայությունը ինչպես երեք եղավ արեստական խոճու ձևակերպումներով մոլորության մեջ գցի Հայաստանի քաղաքացին, որպեսի զինված ուժերում ծառայող ծնողը իմանա ինչ պայմաններում, ապահով պայմաններում է իր զավակը ծառայում։ Շատ լավ, երկու րոպե եք ասել, երկու րոպեն դուք արդեն 5 րոպեն Պարոն Քոչարյան, խնդրում եմ մյուս անգամ չընդհատեք։ Չէ, ընդհատելու եմ։ Չեք կարող։ Ընդհատելու եմ։ Չեք կարող։ Դուք հիմա ոչ մեն շեղվել եք օրակարգից։ Դուք ունեք հնարավորություն այդ բոլոր հարցերով մեր օրակարգի շրջանակներում խոսել։ Դուք հիմա ներկայացրեցիք պարոն Ղազինյանին։ Ես ավարտեմ։ Ճակատված է պարոն Ղազինյանին։ Այո, պարոն Ղազինյանին։ Դե ներկայացրեք պարոն Ղազինյանին։ Ձայները մի բարձրացեք։ Չհասկացա, ես ի՞նչ վիճակը։ Ուրեմն շարժվեք օրակարգով, Արմեն Մանուկյան։ Մի բարձրացեք դուսանքը։ Երբ ես խոսում եմ, ձայն չբարձրացնեք։ Երբ ես խոսում եմ, ձայն չբարձրացնեք։ Չեք կարող, չեք կարող։ Երկրորդեն 5 րոպե արդեն խոսում եք։ Երկրորդը հատկացված ներկայացման համար արդեն 5 րոպե։ Իսկ սկզբանե հիմա վերջացնում եմ։ Եվ բոլոր այս հարցերի պատասխաններ, որպեսի պատգամավորները ստանա Հայաստանի քաղաքացի։ Այսքան մնացածը ձեր գործ։ Հարցեր պարոն Գեղամանուկյանին։ Վահագ Ալեքսանդրյան, խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի գործ։ Օրակարգի առաջին հարցի վերաբերյալ։ Պարոն Ղազինյանի թեկնածություն։ Շատ բարի, իհարկե։ Բայց նախ ձեր թույլ տվությամբ, բոլորի թույլ տվությամբ ուզում եմ սկսել շնորհավորանքով, որտեղ Հայաստանի, այսօր Հայաստանի Հանրապետության